Երկիրն այսօր թողարկման այս հատվածում եղանակային կանխատեսումները ներկայացնենք։ Մայիս ամսվա ռեկորդային շոկ հորվան փոխարինեց փոփոխական եղանակը։ 3 անգամ կարկուտ էր տեղում այսօր, հանրապետության որոշ հատվածներում անձրևային եղանակը շարունակվում է, իսկ ինչ եղանակ է սպասվում վաղը, մանրամասներին տեղեկանանք Արմինե Գասպարյանից։ Բարի երեկո, Արմինե։ Բարի երեկո, Լիլիթ, բարի ձեզ, հարգելի հեռուստատիտողներ։ Տեղումնաբեր զանգվածը մեր հանրապետությունում իր գործունեությունը կշարունակի նաև առաջիկա օրերին, որոշ ժամերին ավելի ակտիվանալով։ Վաղը կեսօրից հետո ամենուրեք կարճատև անձրևներ կլինեն, որոշ վայրերում չեն բացառվում նաև Քամուի Պորտկում, Պորտկումները 18-ից 20 մետր վարկյան արագությամբ և Կարկուտը։ Դիտվող տեղումները նաև օդի ջերմաստիճանի նվազում կբերեն հանրապետության ողջ տարածքում, ցերեկային ժամերին եղանակը կցրտի մոտ 4-ից 5 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին են ջերմաստիճանները։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 4, ցերեկային ժամերին մինչև 18 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 4, ցերեկային ժամերին 18 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 10, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում, Բայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 12, ցերեկային ժամերին մինչև 25 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 7, ցերեկային ժամերին առավելագույնը 20 աստիճան տաքություն։ Դավոշում գիշերը 10, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 7, ցերեկային ժամերին 20, Սյունիքի հովիտներում գիշերը 12, ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև, օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 10, ցերեկային ժամերին մինչև 23 աստիճան տաքություն։ Իսկ Ջավախքում եղանակը լիովին կայուն կլինի, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, գիշերը սպասվում է 12, ցերեկային ժամերին 19 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում նույնպես կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ չի բացառվում նաև քամուր մնացումը 18-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 12, ցերեկային ժամերին մինչև 24 աստիճան տաքություն։ Օդերևութաբանների կանխատեսումները վաղվա եղանակի վերաբերյալ թերևս այսքանն էին։ Շնորհակալություն, Արմինե։ Երկիրն այսօր այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Մինչ նոր հանդիպում։